հարգելի նախագահություն, հարգելի կառավարություն, հարգելի խորհրդարան, շատ արագարձագանք եմ պարոն Թունյան ձեզ ելույթին, չնայած ափսոսում եմ այդ մի քանի վարկյանը, որ պետք է անդրադառնամ ձեզ, բայց ասեմ. Ասում ենք, որ մեզ զանգում են ես հարցերով, գալիս եք մեծախոս ձևի, ամբարտավանությամբ, ամբյոնից ասում եք, սուտ են խոսում, ոչ մեկին չեն զանգում, բան, ես է իմ համարն ժողովուրդ, 090 ինչ, համար ամբյոնից ասում է, դրանից հետո 120 զանգ ես տանում, ասում ես լուսավոր Հայաստանն է համարս տվել, մեծ մարդ ես, լավ, անցնենք առաջ, պարոն Թունյան, որ ամբյոնից սրիկա, բան, ձևեր, բաներ եք օգտագործում, սրիկա, իսկ ես չեմ ասում իմ վրա եմ վերցնում, ես այդ չեք լսում ինչ է վերցնում, ասում այդ բաները, որ ասում եք, դա լարվածությունը առաջացնում, որտեղ մեկը կարող մտածի իրան եք անդրադառնում, մյուսը կարող մտածի այն մյուսին եք անդրադառնում, մի արեք տենց բաներ, դա անում եք այդ ձևի բաներ, հետո դա ինձ հետո տենց անում, հարգելի գործընկերներ, դահլիճում խնդրեմ նոր լռություն, պարոն Միքայելյան, հոպար չեմ ձեզ համար, մարդուն ասել իր հոպար, ես ձեր համար հոպար չեմ, պարոն Մարուկյան, պարոն Միքայելյան, ի՞նչ է գցել, ի՞նչ է գցել, ի՞նչ, հարգելի գործընկերներ, վերադարձեք, վերադարձեք յուրաքանչյուր իր աշխատասեղանի մոտ,